Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, նոր մի հատ վիդեո տեսա ու իմ մոտ լիքը հարցեր առաջացավ, մի հատ էլ դուք նայեք։ Լսել որոշ պաշտոնյաների հայտարարություններ, բայց արդեն ստիպված եմ որոշակի անդրադարձ կա նայելու, որպեսզի տեսնեմ ինչ են խոսել, որտեղ այնքան շատ են խոսում, այնքան անդրադարձի թեմա, որ արդեն չես ուզում հետևել։ Եվ լսեցի, որ ինչ-որ հայտարարություն կար, որ հոգևորականը չի կարող անձնական ինչ-որ կյանք ունենա։ Սա բացարձակ անգրագիտություն է, որտեղ խոստովանության ինստիտուտը արդեն անձնական կյանքին է վերաբերում։ Երբ որ դու գնում ես խոստովանահոր մոտ քո մեղքերը թվարկելու, քո մեղքերի համար ուրեմն լացելու եւ ապաշխարելու։ Այսինքն, եւ բացի դրանից, տեսեք, մենք հասկանում եք 21-րդ դարում, տեսեք իրենք ինչ են ասում։ Իրենք ասում են, որ հասարակության մեջ ինչ որ մի կատեգորիա կա, ինչ որ մի խավ կա, որը իրավունք չունի մեղք գործելու։ Իրավունք չունի, հասկանում եք։ Նույնիսկ Աստված մարդուն չզրկեց մեղք գործելու, սխալվելու իրավունքից։ Բառը ուշադրություն, իրավունքի մասին է խոսքը, ոչ թե որ մեղք գործելը լավ է, վատ է։ Այսօր ինձ ասում են, դու որպես հոգևորական իրավունք չունես մեղք գործելու։ Եվ մենք ապրում ենք իրավական պետության մեջ։ Ես չգիտեմ դու որտեղի օծյալն ես, ինչ որ առաջնորդն ես, ինչ որ չեմ անում, ով ես, կապ չունի։ Ամենայն դեպս երևաց, որ ինչ որ եկեղեցու հետ կապված ինչ որ գործողություններ անող ես։ Ինչի եմ այսպես արտահայտվում, որովհետև գտնում ես, որ դու մեզանից մեկն ես։ Համամիտ եմ, որ դու մեզանից մեկն ես, ու ընդհանրապես նմաններդ մեզանից մեկն եք, իրավունք ունեք մեղք գործել եւ այլն եւ այլն։ Բայց մի հատ ուրիշ հարց է ծագում սրանից, էլի։ Ասենք, ինչի ես պետքա ձեզ տեր դիմեմ, ինչի պետքա ես ձեր ձեռքը համբուրեմ, կամ ձեր ձեռքը ինչի պիտի հայտնվի իմ գլխին, ինչի պիտի ես գամ մեղքերի թողությունը ձեր մոտ անեմ, դուք ով եք։ Իմ նման մեկը չեք։ Մեղք գործելու իրավունք չունես, դա հենց քո ավետարանն է ասում, իմ ավետարանն է ասում, որի ներկայացուցիչը դու ես իբր, Աստծո հետ կապ ստեղծողը իբր դու ես։ Եթե դու իմ նման պիտի մեղքեր գործես, ինչ գործ ունես եկեղեցում։ Ինչ գործ ունես ընդհանրապես քարոզ կարդաս, պատարագներ անես, ինչ գործ ունես ընդհանրապես այդ ամեն ինչի հետ։ Այդ կողմից որ նայենք, դիտարկենք, հա, ուրեմն ես քեզնից սուրբ եմ։ Այ քեզ բան։ Թազա մոդա են գցե։ Իրավունք չունի, ինքը ապաշխարել է, ինչ գիտեք, կարող է ինքը ապաշխարել է, Աստված իրան ներել է, տո լավ է։ Այս ձեր ասած բառերը ասում են նրա մասին, որ մենք ձեզ ընդհանրապես լուրջ չպետք է ընդունենք։ Դուք ընդհանրապես եկեղեցի, կրոն, այդ տունը քանդողներն եք դուք։ Այն գաղափարները, այն մտքերը, որ մարդիկ ունեն եկեղեցու նկատմամբ, դուք ամբողջովին փոշիացնում եք։ Կամ քեզ ով ա ստիպել, որ դու գնաս մտնես եկեղեցի, երդում տաս, որ դու պետքա կրոնակույս լինես, հա, հետո էլ չես դիմանում, մեղք ես գործում, հետո էլ ուզում ես ինձ համոզես, թե դա նորմալ է, որ դու մարդ արարած ես, որ դու սուրբ չես, որ դու էլ կարաս մեղքեր գործես։ Բան չասի, մարդ արարածը կարա մեղքեր գործի, բա խի ես այդ կանոնները գրել, որ դու սուրբ ես, որ քո ձեռքը պետքա համբուրեմ, որ դու քո ձեռքը սուրբ պետքա դնես իմ գլխին, ինձ օծես, ես իմ ինչ անես, արա եւ հոգնածներ, հերիք ա, այդ գլուխ հարթուկ եք։ Մեր եկեղեցիներում կան իրոք տեր հայրեր, որոնք իրոք այն երդումը որ տվել են, իրանք ծառայում են այդ երդմանը, իրանք ծառայում են Աստծուն։ Այն մարդիկ, որոնք իրավունք ունեն ընտանիքներ ունենալ, այո, իրանք ունեն ընտանիքներ, շատ լավ ընտանիքներ, ու իրանք լավ հայր են ու լավ տեր հայր են։ Բայց ձեր նմանները, որոնք խեղաթուրում են այս հասկացողությունները ու գալիս են մեզ էլ ուզում են համոզեն, թե դա նորմալ է։ Նորմալ չի, ախպեր։ Քո տրամաբանությամբ մածունը սև է, ու մենք պետք է ընդունենք, չկա տենց բան։ Չկա։ Ու իզուր չդնեք, մեզ չհամոզեք հակառակը։ Չի անցնելու։ Անենց էլ մի դրել ես, դուք պատկերացնում եք, ինք ինչ մարդը իրավունք չունի։ Այո, մարդը իրավունք ունի, մարդը։ Բայց մենք ձեզ սուրբ ենք դիմում, օծյալներ, Աստծո կողմից ընտրյալներ։ Տարբերությունը ջոգում ես, ախպեր։ Այ քեզ հոգնած։ Ինչպես եւ կին ու ամուսին երդում են տալիս, որ պետքա հավատարիմ լինեն ու որ հանկարծ դավաճանում են իրար, բաժանվում են։ Դուք դավաճանել եք մեր եկեղեցին, այնպես որ պետք է Աշոտյան ելնեք։ Այդքան բան։